Սովորում ենք կատարել պատվեր Լեհաստանի H&M-ից։ Google-ում գրում ենք H&M Poland, մտնում ենք առաջին իսկ հղումով։ Քանի որ կայքը անգլերեն տարբերակ չունի, ես կօգտվեմ Google Translate-ից էջը անգլերեն թարգմանելու համար։ Սեղմում ենք վերևի աջ անկյունի մարդուկի վրա, այնուհետև մուտքագրում ենք մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Մուտքագրելուց հետո սեղմում ենք Continue։ Այստեղ ստեղծում ենք գաղտնաբառ և լրացնում ենք մեր ծննդյան ամիս, ամսաթիվ, տարեթիվը։ Այնուհետև սեղմում ենք Become an H&M Club Member կոճակը։ Վերջ, գրանցումը ավարտված է։ Գնում ենք ընտրելու մեզ անհրաժեշտ ապրանքները։ Ընտրելուց հետո ավելացնում ենք զամբյուղի մեջ և սեղմում ենք Go to finalize your order կոճակը։ Այստեղ լրացնում ենք մեր անունը, ազգանունը, այնուհետև սեղմում ենք Save։ Սկսում ենք լրացնել Լեհաստանի մեր հասցեն։ Հիշեցնեմ, որ Լեհաստանում հասցե ստանալու համար անհրաժեշտ է գրանցվել Բարեկամ օնլայն կայքում։ Գրանցման ամբողջական պրոցեսը կարող եք գտնել նախորդ հոլովակում։ Այստեղ նաև չենք մոռանում պարտադիր կերպով լրացնել հասցե երկրորդը։ Լրացնելուց հետո սեղմում ենք Save։ Առաքման տեսակը թողնում ենք DHL Courier և այնուհետև լրացնում ենք Լեհաստանի հեռախոսահամարը, որը ես նույնպես վերցնում եմ Բարեկամ օնլայնի իմ էջից։ Լրացնելուց հետո սեղմում ենք Save։ Այստեղ ընտրում ենք վճարման տեսակը, իմ դեպքում դա քարտային վճարումն է։ Սկսում ենք լրացնել մեր բանկային քարտի տվյալները։ Լրացնելուց հետո սեղմում ենք I buy and pay կոճակը։ Վերջ, պատվերը կատարված է։